Եթերի ընթացքում մենք խոսեցինք մեծ պահքի վեց կիրակիների մասին, որոնք ունեն իրենց անուններն ու նշանակությունները։ Այս եթերի ընթացքում մենք կփորձենք ձեզ ավելի մանրամասն ներկայացնել տեսի կիրակին, որը մեզ ավելի մանրամասն կներկայացնի ախոքալակի հոգևոր հողի Տեր Տաթև Քահանա Մանուկյանը։ Բարի երեկո, եթերում է ճանաչենք մեզ քրիստոնյա հավատքի մեծ շահորդաշարը։ Նախ եւ առաջ օրհնեցեք Տեր Հայր, Աստված օրհնի։ Տեր Տաթև, այ դուք ներկայացրեցիք անարակի որդու առակը ու խորհուրդը, իր ինչ խորհուրդ է կրում իր մեջ տնտեսի կիրակին։ Ուրեմն Ղուկասի ավետարանի մեջ Հիսուս Քրիստոս անարակ որդու առակը պատմելով անմիջապես պատմում է անիրավ տնտեսի առակը, այդպես էլ մեր եկեղեցին անիրավ տնտեսի առակը դրել է անարակ որդու կիրակից հետո անմիջապես, հա, անարակի կիրակին հաջորդում է անիրավ տնտեսի կիրակին, այսպես ասած, եւ այս երկու առակները միմյանց հետ շատ խորը սերտ կապ ունեն, թեև արդեն բովանդակությամբ հիմա կտեսնենք, որ անիրավ տնտեսի առակը այդ բանի մասին է մեզ պատմում, բայց երկուսի հիմքում էլ ինչն է ունեցվածքը, նյութական եւ հոգեվոր վատնելու այս իրողությունն է, երկու առակում էլ մենք սա տեսնում ենք։ Հիմա եկեք կարդանք տնտեսի առակը։ Եվ Հիսուս իր աշակերտներին ասաց. «Մի մեծարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, և նրա մասին անբաստանություն եղավ, որպես թե վատնում է իր տիրոջ ունեցվածքը»։ Տեսեք, այստեղ անարակ որդին է, նույն անարակ որդու կերպարն է, այստեղ արդեն որդին չի, այլ մեծահարուստ մարդու աշխատողն է, տնտեսվարն է, այնտեղ տեսնում ենք, որ հոր զավակն ենք մենք, այստեղ տեսնում ենք, որ զավակ լինելուց բացի մենք մեր Հայր Աստծու տնտեսն ենք այս երկրի վրա, Աստված մեզ տնտեսություն է տվել այս երկիրը, և տնտեսություն է տվել նաև մեր մարմինն ու հոգին, որը մենք կարող ենք տնտեսել ճիշտ և սխալ ձևով։ Եվ տնտեսը վատնում էր իր տիրոջ ունեցվածքը և անբաստանություն եղավ։ Մյուս աշխատողները գնացին, պատմեցին տիրոջը, որ այս քո տնտեսվարը վատնում է քո ունեցվածքը։ Իհարկե Հայր Աստծուն անբաստանություն անել պետ չի, Հայր Աստված ամենագետ մեր Տերը, մեր ամեն մի արարքը գիտի և մեր սիրտն ու հոգին կարտացող Աստված է։ Տերը կանչեց նրան և ասաց. «Այս ինչ եմ լսում քո մասին, տուր քո տնտեսության հաշիվը, որովհետև այլևս տնտես լինել չես կարող»։ Եվ տեսեք, երբ որ մենք վատնում ենք, խարդախ ձևով ենք վարվում մեզ հանձնված տնտեսության հետ, կարող եք անչել մեր Տերը և այս երկրի պատկերով տեսնենք, այդպես կարող է լինել մարդկային առումով, եթե մեկի մոտ աշխատում ենք և սխալ վատնենք մեր գործատիրոջ ունեցված, կարող եք անչել և դուրս վռնդել աշխատանքից, և այդպես էլ հոգևոր իմաստով այս առակը տեսնում ենք, ինչ կարող է անել Աստված, կարող ենք մենք մահանալ։ Սա է ցույց տալիս Հիսուս, մեր ունեցած տնտեսությունը, մեր կյանքը կարող ենք հանձնել, և վերջացավ այն պաշտոնը, որ մենք վարում էինք այս երկրի վրա։ «Այսինչ չեմ լսում քո մասին, տուր քո տնտեսության հաշիվը»։ Հաշիվը, մենք հաշվետու պիտի լինենք տիրոջ առջև բոլորս, երկրորդ դատաստանի ժամանակ մենք պիտի հաշվետու լինենք տիրոջ առջև, և պիտի հաշիվ պահանջի մեզանից Տեր Աստծո, թե ինչ ենք արել մեզ հանձնված տնտեսության հետ,
մեր կյանքի, մեր ունեցվածքի, մեր հոգևոր շնորների հետ։ Որովհետև այլևս տնտես լինել չես կարող, այլևս չես կարող ապրել այս երկիր վրա, պիտի հաշիվ տաս։ Տնտեսը իր մտքում ասաց, ինչ պետք է անեմ, քանի որ իմ Տերը տնտեսությունս ինձնից վերցնում է, հողի վրա աշխատել չեմ կարող, մուրալ ամաչում եմ։ Ուրեմն, այս պահը դրվագը ցույց է տալիս, որ մենք, երբ որ պիտի այս աշխարից հեռանանք, կարող ենք հասկանալ, ըմբռնել, որ այլևս դրանից այն կողմ ոչ մի բան չենք կարողանել փոխելու համար մեր վիճակը։ Մարդը մահից հետո չի կարող փոխել իր վիճակը, իր դատաստանը։ Ամեն ինչ պիտի անես այն ժամանակ, երբ որ դեռևս տնտես ես, դեռևս ապրում ես։ Ոչ կարող է հողի վրա աշխատել, սա ցույց է տալիս ճիգ ու ջանք գործադրել մարմնավոր։ Ոչ է կարող է մուրալ, այսինքն ոչ կարող ենք մեր մահից հետո ինչ որ մի ճիգ ու ջանք թափելով, հա, տարապելով, տիրոջ արջև քավել մեր մեղքել, ոչ է մուրալով, այսինքն ոչ է խնդրելով։ Ամեն ինչ արդեն ավարտված է լինելու։ Գիտեմ, թե ինչ պիտի անեմ, որպեսզի երբ տնտեսությունիցս հեռացվեմ, ընդունեն ինձ իրենց տները։ Տնտեսը դեռևս մինչև իր տնտեսությունից հեռացվելը դեռևս չի հեռացրել Տերը։ Ինչ որ մի բան է մտածում, ճարպկություն, հնարամտություն է մտածում, որպեսի կործանում չլինի իր, ինչ որ մեկը իրեն իր տունը ընդունի։ Եվ իր տիրոջ պարտապաններից յուրաքանչյուրին մեկ առ մեկ իր մոտ կանչելով առաջինին ասում է. Իմ տիրոջ, ինչքան պարտք ունես, և սա ասում է, 100 տակառիկ ձեթ, և տնտեսը նրան ասում է, առ քո մուրհակը և նստիր ու անմիջապես գրիր 50. Ապա դարձյալ մյուսին ասում է, դու ինչքան պարտք ունես, և սա ասաց, 500 պարտք ծորեն։ Տնտեսը նրան ասաց, առ քո մուրհակը և նստիր ու գրիր 400. Եվ Տերը գովեց անիրավ տնտեսին, որովհետև հնարամտությամբ գործեց, քանի որ այս աշխարի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրեն սերնդի մեջ։ Տեսեք, տնտեսը մի բան արեց, որ եթե երկրային մարդկային մտքով մտածենք, մի տեսակ մեր տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Վատնել էր տիրոջ ունեցվածքը, խարդախություն, դրանից ավել հեռացվելուց առաջ կանչում է այն մարդկանց, ովքեր պարտքեն տիրոջը, նրանց պարտքերը մասամբ ներում, այսինքն նյութական առումով նորից վնաս է բերում իր տիրոջը։ Մարդկային մտքով այս առակը դժվար է հասկանալ, ասում է դրանից հետո Տերը գովեց, պիտի Տերը էլ ավելի խիստ հանդիմաներ, չէ՞, բայց Տերը գովում է, ուրեմն սա արդեն հոգևոր իմաստով ենք մենք տեսնում, ինչ էր ունեցվածքը, որ պարտք էին տիրոջը, մյուս պարտապաներ, և ինքը վատնել էր։ Դա տիրոջ տված հոգևոր շնորները, բոլոր տեսակի հարստություններն են, որ Տերը տալիս է մեզ, իր իմաստությունը և իր շնորները, որ պիտի իրեն ծառայեցնենք։ Եվ երբ որ մենք վատնում ենք ու պարտք ենք արդեն տիրոջ առաջ, եթե այդ պարտքը մեկս մյուսից ներում ենք, ուրեմն տիրոջ հարստությունը շատացնում ենք, ոչ թե քչացնում ենք, այլ շատացնում ենք։ Անիրավ տնտես այստեղ ինչ այս, մյուս պարտապանների հանդեպ գութ դրսևորեց, բայց ոչ թե իր սիրուց ելնելով, այլ իր իսկ կաշին փրկելու համար արեց։ Այսինքն նյութական և հոգևոր հարստությունը տիրոջ ոչ թե պակասեցնում է, այլ ավելացնում է։ Եթե մեկս մյուսից հանդեպ բարեգութ ենք լինում, ներում ենք և տիրոջ շնորներն ենք բաշխում, ուրեմն տիրոջ առկայությունը շատացնում ենք։ Ինչ կարող ենք մենք անել մինչև մեր մահը, մինչև այն պահը, երբ որ մեզանից հաշիվ պիտի պահանջվի։ Մյուս մեր նման մեղավորներին կարող ենք ներել,
Բայց տեսեք ամբողջը չներեց, ասում է 100 լիտր ձեթ, ասեց նստի եւ գրիր 50-ը, մենք իրավասու չենք հայր աստծու փոխարեն ամբողջությամբ մարդկանց մեղքեր ներելու։ Մենք ներում ենք այն, ինչքան որ մեզ չափ է տրված։ Եվ ձեթը դա լույս էին վառում, հա, կանթեղները ձեթով լցնում էին, լույս էին վառում, ձեթ եւ նաեւ ալուր ծորեն, հա, այստեղ առակում, սա խորհրդանշում է հոգևոր լույսը եւ մարմնավոր հացը։ Մենք կարող ենք մարդկանց եւ ողորմություն, աղքատասիրություն, սեր, խնամք ցուցաբերել եւ նաեւ Աստծո լույսը, Աստծո խոսքը աշխել։ Երկու առումով էլ մենք մարդկանց կարող ենք պարտներել այս երկրի վրա եւ սա կլինի մեր փրկության համար, որբիսի երբ մեզանից հաշիվ պահանջվի, ասում է, ինչ որ մեկի տանը տեղ գտնի տնտեսը, երբ որ վդարվի, ինչ որ մեկի տուն նշանակում է արքայության մեջ, Հիսուս ասեց, ես գնալու եմ հոր մոտ եւ ամեն մեկի համար տեղ եմ պատրաստելու երկնային արքայության մեջ։ Մենք մեզ տնտեսի նման դրսեւորելով այսպես կարող ենք Աստծո տան մեջ տեղ ունենալ։ Բայց պիտի շատ կարևոր հանգամանք տեսնենք։ Տնտեսը չարեց, որ ինքը բարեկուտ էր այդ պատճառով, որ ինքը սերում էր, արեց իր կաշին։ Մենք հակառակը պիտի անենք Աստծո սիրուց ելնելով։ Պիտի անենք ոչ թե մեր գրպանի ավելցուկով, տնտեսը իր գրպանից չտվեց, սա էլ պիտի շատ կարևոր է հասկանանք, տվեց տիրոջ ունեցածը, ինքն իր գրպանից ողորմություն չարեց։ Մենք պիտի անենք մեր նաև անձնական, եւ պիտի հասկանանք, որ ինչ էլ մեր անձնականն ենք կարծում, որ ողորմություն կամ բաշխում ենք, դա էլ մեր անձնական, ամեն ինչ տիրոջից է տրված։ Եթե մենք ունենք նյութական որոշակի հարստություն կամ կարողություն, դա մեր անձնական շնորհքը չէր, որ կար, նաև պիտի հասկանանք, որ տիրոջ տված ողորմությունից է, որ մենք ունենք և կիսում ենք։ Իսկ ինչ էլ որ անենք, վերջի վերջո տիրոջ կողմից տված հնարավորությունն է, որ բաշխում ենք մյուսներին։ Եվ շատ հետաքրքիր մի նախադասությամբ վերջացնում է Հիսուս Քրիստոս. «Քանի որ այս աշխարհի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերունդի մեջ, ցավոք սրդի, այս աշխարհի կյանքի օրենքներով ապրող մարդիկ երբեմն ավելի հնարամիտ են, ինչպես տնտեսը, իրենց ունեցվածքը բաշխելու և դրանից նորից շահ քաղելու»։ Շատերը տեսեք աշխատանքի տարբեր ոլորտների մեջ գործընկերներ են փնտրում իրենց, ինչի համար, որ իրենց գործը էլ ավելի ճիշտ կազմակերպեն և մեծ շահույթ ունենան ճիշտ գործընկեր գտնելու միջոցով կամ ինչ-որ մի տեղ բաժինը ճիշտ կիսելու մեջ։ Շատ հնարամտություններ ունեն աշխարհի որդիները իրենց շահը շատացնելու համար։ Ասում են, ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները։ Լույսի որդիները ովքեր են? Քրիստոնյաներն են, որ ծառայում են լույսին, երկրպագում են լույսը Տեր Աստծուն։ Եվ շատ անգամ ասում են, լույսի որդիները ավելի քիչ հնարամտություն ունեն իրենց փրկությունը վաստակելու համար, քան աշխարհի որդիները իրենց գործերի մեջ։ Մենք, եթե մեզ լույսի որդիներ ենք համարում, մեր այսօրվա պատգամն է և անիրավ տնտեսի կիրագի պատգամն է, եթե լույսի որդիներ ենք, պահեցողության մեջ ենք, եկեղեցու մեջ ենք, ուրեմն մեր երկնային արքայություն, այսինքն տուն գնալու վաստականելու համար պիտի հոգևոր հնարամտություն ունենանք։ Հոգևոր հնարամտությունը դա վատ չէ, հոգևոր հնարամտությամբ մենք կարող ենք հոգևոր բարիքները տիրոջից տրված կիսել մյուսների հետ և այդպիսով տիրոջ երկնային արքայության մեջ էլ ավելի տեղ վաստակելու մեծ հնարավորություն ունենանք։ Հիսուս Քրիստոս այս առագով ոչ թե գովաբանում է խարդախ տնտեսի արարքները, այլ մեզ խարդախ տնտեսի օրինակով ցույց է տալիս, որ մենք մեր հոգևոր ճանապարհի մեջ պիտի հնարամտություն ունենանք։ Քանի դեռ
տնտեսության հաշիվը պահանջված չէ։ Ով է վստահ, որ իր կյանքը պիտի ապրի խորցերություն։ Ինչ որ մեկը ունի, այդ վստահությունը դե չէ։ Ամեն մեկին, ամեն վարգյան, ամեն րոպե կարող է պահանջվել իր տնտեսությունը, եւ մենք տեսնում ենք, ինչքան երիտասարդներ անսպասելի թողնում են այս աշխարհը։ Միթե հասցրել են մինչև իրենց կյանքի այդ հանգրվանը, հոգևոր հնարամդություն ունենալ, թե չէ։ Անառակ որդու նման հետ վերադառնան դեպի հոր տուն, և հոր տան մեջ հոգևոր հնարամդություն ունենան հոր ունեցվածքը ճիշտ ձևով պաշխելու մյուսներ։ Սա է բանաձևը։ Տեր Աստված այս երկու առակներով մեզ բանաձև է տալիս։ Փրկվել եք ուզում, Հայրը սպասում է։ Հայրը սպասում է, գալիս եք, հոգևոր հնարամդություն ունեցեք, հոր ունեցվածքը ճիշտ տնտեսելու։ Ամեն մեկս մեր ունեցվածքը ունենք, լինի շատ, լինի քիչ, յուրաքանչյուրից տրված է ինչ-որ բաժին, պիտի կարողանանք տնտեսել։ Տված է հոգևոր հնարավորություն, տված է նյութական։ Նույնիսկ դու հոգևորական չես, բայց մեր հետ միասին այսօր հոգևոր խոսքը կիսում ես հեռուստադիտողների հետ։ Սա նույնպես տնտեսություն է, որը անում ենք բոլորս, թող Տերը իմաստություն տա մեզ բոլորիս իր շնորները պաշխի, իր ողորմությունը, որ կարողանանք մեզ տրված տնտեսությունը ճիշտ կերպով օգտագործել փրկության համար։ Տիրոջ սերը, շնորհն ու խաղաղությունը թող լինի բոլորիս հետ։ Այո, Տեր Տաթև, դուք ներկայացրեցիք այդ երկու կիրակիների կարևոր խորհուրդը ու բացատրեցիք, թե այն իր մեջ ինչպիսի իմաստ է դրսևորում։ Այս կիրակիները ինչպես է անցնում եկեղեցիներում, ինչպես է նշվում եկեղեցիներում։ Կիրակիները նախորդ հաղորդման ես ասեցի, որ իրենք տոնական կիրակիներ չեն, այսինքն նշելու առումով առանձնահատուկ կիրակիներ չեն։ Իրենք կիրագիներ են ժողովրդին եկեղեցում տեսնելու առումով և հոգևոր խորհրդածության առումով, և իհարկե ցանկալի է, որ այս կիրագիներին մեր հավատավոր զավակները պահեցողություն անող լինեն եկեղեցում, և այս հոգևոր խորը իմաստները ըմբռնեն, ծանոթանան առակների բովանդակություն, և պատարագի մասնակցելով, աղոթելով կարողանան այս առակների բովանդակությունը իրենց կյանք բերել և իրենց կյանքում իմաստավորել։ Այսինքն կիրագիները տեսանելի առումով ինչ-որ նշելու տոնախմբություն կամ ինչ-որ արարողակարգեր անելու կիրագիներ չեն, պատարակն է եկեղեցում և պատարակի մասնակցությունն է, քարոզն է և խորհրդակցությունն է այս ամենի շուրջը։ Սա է մեր հորդորը, որ իհարկե այս կիրագիներին մեր բոլոր զավակները առանձնահատուկ կերպով, ավելի մեծ ջերմեռանդությամբ լինեն եկեղեցում, պատարակին և լսեն Աստծո խոսքը։ Շնորհակալություն այդ ամենի համար։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք։